Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախկին նախարար Սամվել Բաբայանը վերադարձել է Հայաստան և առաջիկայում պատրաստվում է ուղևորվել Ղարաբաղ։ Այս մասին նա հայտնել է 7 օր կայքին տված հարցազրույցում։ Մի քանի օրից ես կգնամ Ղարաբաղ, քանզի ին վերադարձի գլխավոր առաքելությունը տեսնում եմ հենց այնտեղ։ Մնացածը ժողովրդի որոշելիքն է, ասել է գեներալ լեյտենանտը։ Նախագահ Բակո Սահակյանի և Սամվել Բաբայանի հանդիպում նախատեսված չէ ազատության այսօր ասած Լեռնային Ղարաբաղի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Բաբայանը։ Ցանկացած քաղաքացի կարող է դուրս գալ Արցախից և վերադառնալ, որևէ այսպիսի հատուկ հանդիպում կամ ընդունելություն չկա։ Ըստ մամուլի հրապարակումների կուտակած պարտքերի պատճառով Բաբայանը վերջին տարիներին հեռացել էր Ռուսաստանի դաշնություն։ Այսօր հրապարակված հարցազրույցում նա ասել է, որ արտերկրում էր անձնական խնդիրների պատճառով, և այնտեղից հետևել է հայկական ու ադրբեջանական բանակների վիճակին, ինչպես նաև ռազմաքաղաքական զարգացումներին։ Չմանրամասնելով, Բաբայանը եզրակացրել է, որ այսօր իրավիճակը մտահոգիչ է։ Ղարաբաղի նախկին նախագահ Արկադի Ղուկասյանի վրա իրականացված մահապորձի մեջ մեղավոր ճանաչվելու հետևանքով Արցախի հերոսի կոչումից զրկված Բաբայանը նշել է, որ ինքը դեռ 3 տարի առաջ փակնամակ է գրել նախագահին, զգուշացնելով Ադրբեջանի հնարավոր հարձակման մասին։ Առաջարկել եմ լուծումներ, որոնք թույլ կտային մեզ խուսափել բախումներից, իսկ եթե դրանք լինեին, ապա չտայինք այսքան մարդկային կորուստներ ու կարողանայինք ռազմական հաջողություն գրանցել, մարտը տեղափոխելով հակառակորդի տարածք, ասել է Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարարը։ Ղարաբաղյան ամենաազդեցի գործիչներից մեկը համարվող Բաբայանի վերադարձի համար վերջերս ստորագրահավաք էր սկսվել։ Նախկին նախարարի վերադարձը խիստ սպասված է համարում Ղարաբաղի խորհրդարանի ընդդիմադիր պատգամավոր Հայկ Խանումյանը։ Բայց վստահ կարելի ասել, որ ցանկացած պաշտոնում Սամվել Բաբայանը կարող է մեծ օգտնել տար Ղարաբաղին և վերադարձնել Ղարաբաղի գործոն լինելը։ Հարցազրույցում Բաբայանը պնդում է նաև, որ ի տարբերություն Ադրբեջանի, մինչև ապրիլյան թեժ մարտերը Հայաստանի քաղաքական վերնախավի օրակարգում անվտանգության խնդիրը գլխավորներից չէր համարվում։ 1994-ին պատերազմը ցավոք չի ավարտվել, այլ հարց է, որ հաղթանակը դրանից հետո մսխվել է, իսկ հանրությանն էլ համոզել են, թե ամեն ինչ կարգին է։ Լավ է, որ այսօր այդ մասին արդեն Հայաստանում հասկանում է մեծամասնությունը, ասում է նախկին հրամանատարը։ Ղարաբաղյան վերջին խորհրդարանական ընտրություններին Բաբայանի աջակցությունը վայելող ազգային վերածնունդ կուսակցության պատգամավոր Հայկ Խանումյանի կարծիքով, եթե Բաբայանն այս տարիներին լիներ Ղարաբաղում, ապա քառորդյա պատերազմի օրերին նման կորուստներ կարող էին չլինել։ Փաստորեն այն սխալների ամբաստողումների մասին, որ խոսացել է, սա դրա հետևանքները ակնհայտ եղան այս օրերի ընթացքում։ Կարծում եմ, որ ժամանակին, եթե լսած լինեին շատ քննադատություններ, առաջարկներ եւ այլն, այսօր մենք չենք ունենա օրինակ այն 100 զոհերը, որ ունեցանք ապրիլյան օրերի ընթացքում։ 2005-ին Հայաստանում Դաշինք կուսակցությունը հիմնած Բաբայանն անդրադարձել է նաև իր քաղաքական հավակնություններին, պնդելով, որ քաղաքական դաշտում թշնամի ներ չունի։ Չեմ պատրաստվում անդամագրվել որևէ կուսակցության, բայց ես տեսնում եմ, որ կան մարդիկ, ովքեր գաղափարակիցներ են, ասել է Բաբայանը։ Նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի համախմբում կուսակցության նախաձեռնող խմբի անդամ պատգամավոր Ստեփան Մարկարյանը չբացառեց Բաբայանի հետ հնարավոր համագործակցությունը։ Բավականին շատ նման մտածողություն ինձ դուր է գալիս, նրա մտածողությունը, տեսակետները, այնպես որ որևէ բան բացառել ես չեմ կարող։ Ես կուզենայի համագործակցենք, կուզենայի քննարկենք, բայց հիմա այդպիսի բան չկա։ Ստեփանակերտի փողոցներում ազատությանը հանդիպած ղարաբաղցիները ուրախ էին պաշտպանության նախկին նախարարի վերադարձով։ Սամվելը Բաբայանը։ Պաշտպանը դա հերթակոս օժեմ, որտեղ դա պետք է կայել, պետք է Սամվելը ավելի բարձր գնահատական տվածա նրա։ Լավ, ամեն ինչով։ Շուտ կարծիք չունեմ նրա մասին։ Գիտեմ, որ պայքարել Արցախի համար, մեծ ներդրում ունի նաև մեր Արցախի ազատման գործում։ Ես հնագաստեղ ամեն ինչը իրեն տեղնա լինելու, հիմիկ չէ, նրա նման կամանդիր չի եղել, չէ լինելու, մենակ ինքը բերի, նորից վերադառնա, կարգ ու կանոնի մոմենտով ընդհանրապես վերականգնի ամեն ինչին, ոնց եղելը։ Մի ոտանի կգնամ Երևան չխկլիտալավ, հասկանում ես, միայն թե գա, միայն չէ գա, ուրիշ ոչ մի բան։